Ողջույն իմ շատ սիրելի հետևորդներ։ Այսօր ձեզ եմ ներկայացնելու շատ համեղ բդի պատրաստման մեր տարբերակը։ Ճիշտ է, հոլովակս մի փոքր ուշացել է, բայց հաջորդ տարիների համար վստահ եմ բոլորիդ էլ պետք կգա։ Այս տարբերակով կարող եք պատրաստել նաև հնդկահավը, անգամ այս սոուսով, որը որ մարինացնելու եմ եւ վերջում կարմրացնելու, կարող եք պատրաստել ցանկացած ջեռոցի միս։ Մեզ մոտ 6-ից 7 կիլոգրամ կշռող խոզի ազդրամիսն է, այսինքն բուդը։ Ինչ ենք անում։ Ամենասկզբում լավ ծակծկում ենք, կտրում ենք ավելորդ հատվածի յուղերը, մի փոքր ավելի նեղ գեղեցիկ տեսք ենք տալիս, որպեսզի շատ փռված չլինի, շատ լավ ծակծկում ենք եւ դնում սովորական աղաջրի մեջ։ Աղաջուրը կարող եք պատրաստել ցանկացած չափաբաժնով։ Միայն հարկավոր է, որպեսի ջուրը լինի մի փոքր աղի։ Դեռ կա ամանորին 3-4 օր, այսինքն 3-ից 4 օր առաջ ես սկսում եմ արդեն պատրաստել ամանորյա բուդը։ Ինչ ենք անում։ Դնում ենք ծակծկած բուդը ջրի մեջ, աղաջրի մեջ եւ թողնում ենք 1 օր։ Հաջորդ օրը նորից կրկնում ենք նույն տարբերակով։ Այսպես 2 օր պատրաստում ենք նոր աղաջուր, տեսեք արդեն երկրորդ անգամ աղաջուր պատրաստելուց եւ ջուրը թափելուց հետո արդեն ամբողջ արյունը դուրս է եկել եւ ունենք արդեն մաքուր ջուր։ Ամենա սկզբում աղաջուրը պատրաստելուց 2 օր նորը պատրաստելուց հետո արդեն պետք է սկսենք մարինացնել բուդը։ Նորից վերցնում ենք մեծ կաթսա, որի մեջ կտեղավորվի բուդը, եւ մարինացնում ենք։ Պատրաստում ենք աղաջուր, ավելացնում ենք սխտոր, գազար, սև հատիկավոր պղպեղ, դափնու տերև եւ իհարկե աղը, որը պատրաստել ենք աղաջուր։ Այսպես դնում ենք մեծ կաթսայի մեջ եւ թողնում ենք 1 օր։ Եվ հաջորդ օրը պտտում ենք հակառակ կողմով, արդեն պատրաստ է, որպեսի եփենք։ Բայց եփելուց առաջ ինչ է պետք որ անենք։ Հանում ենք բուդը ջրից եւ թողնում ենք, որպեսի մի փոքր քանվի։ Այսինքն, մի անձրոցիկով արտաքին ջուրը ցամաքեցնում ենք, բայց եթե ունեք ժամանակ, թողեք, որպեսի ջուրը լավ քանվի եւ այն անցքերը, որը որ բացել ենք, այդ անցքերից նույնպես քանվի ամբողջ ջուրը։ Եվ 1 ժամ արդեն քանվելուց հետո փռում ենք սեղանին փայլաթիթեղը 2 շերտով, որպեսզի կարողանանք ամբողջ բուդը հավասարաչափ ծածկել, ոչ մի բաց տեղ չպետք է մնա։ Լավ, փակում ենք եւ պետք է տեղավորենք ջեռոցը այնքան ժամ, որքան կիլոգրամ կշռում է միսը։ Նշեմ եւս մեկ գաղտնի, գուցե շատերը չգիտեն։ Ինձ շատ են հարցնում, փայլաթիթեղը կպնում է տապակին, երբ վելուց դժվար է պոկվում, դրա համար կա մեկ գաղտնիք։ Փայլաթիթեղով բուդը դնելուց ջեռոցը անպայման թավայի մեջ լցնում եք ջուր։ 2-3 բաժակ ջուր լցրեք, որպեսի թավան չկպնի փայլաթիթեղը թավայից։ Եվ երբ որ ընթացքում 4-5 ժամ անց բացեք ջեռոցը, տեսնեք ամբողջ ջուրը գոլորշիացել է, կրկին ավելացրեք սովորական ծորակի ջուր։ Ահա մեզ մոտ արդեն անցավ 4 ժամ, մի փոքր բացում եմ, տեսնեմ ինչպես է եփվել է թե ոչ, եւ արդեն ժամանակն է, որպեսի քսենք այն խյուսը, որը որ գեղեցիկ տեսք է տալու բդին, եւ հեռացնենք փայլաթիթեղը։ Խյուսը պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է յուրաքանչյուրից 1 գդալ տոմատ, մայոնեզ եւ թթվասեր, սև պղպեղ, կարմիր պղպեղ եւ մի փոքր աղ։ Խառնում ենք իրար եւ ավելացնում ենք այն համեղ համեմունքը, որը որ տալու է յուրահատուկ համ եւ գույն։ Ավելացնում ենք մի փոքր մանանեխ։
այն մի փոքր կծվություն ունի, շատ գեղեցիկ կարմրացնում է եւ իհարկե շատ ավելի համեղ է դառնում։ Գեղեցիկ հարում ենք խյուսը եւ վրձնով տարածում ենք ամբողջ մսի վրա։ Նիվոր ստուգելուց հետո արդեն համոզվեցի, որ 4.5 ժամ անց մեր բուդը եփվել է։ Հիմա պետք է ուղակի մի փոքր կարմրացնենք։ Ջերմաստիճանը իջեցնում եմ ավելի եւ հիշեցնեմ, որ եփում ենք ամենաբարձր ջերմաստիճանով։ Ես եփել եմ 250 ջերմաստիճանով։ Իջեցնում եմ 180-ից 200 եւ արդեն դնում եմ որպեսի կարմրի մոտավորապես կես ժամ։ Ահա եւ եփվեց, պատրաստ է մեր համեղ բուդը։ Բոլորի ամանորը շնորհավորում եմ եւ ցանկանում եմ խաղաղ եւ ուրախ տարի։ Փորձեք այս տարբերակով եւ վստահ եմ անպայման կհավանեք։ Եվ շատ հյութեղ է ստացվում եւ շատ համեղ։ Բարի ախորժակ սիրելիներս, շնորհավոր ամանոր եւ սուրբ ծնունդ։